Demanot, ișiaz nângețiar să-n melevan gon sol păscop. Vortit miațin, vor gătas de sara menesian. E face, e varian gnețe răsco jogovoț. Ișiaz ghisarian cote, levan gon sol păscop. Ochii ceșmarit vor afiote s-a năsparele, Ievlățuți cea mena-i-n barutian, Ișaz mângeți-ați în men, Evangonțul păscop, Aleluia orte, Salahutiun amenețum, Ievând hoc voi cum, Ieșiuat puteam lăvaru. Sărpo, avetar anici Iisusi Hristos, Ivor Stovanu, Archestera astvaț mer, proscome, Asea astvaț. De în mer Iisus Hristos ase, Hauțiun tăgum zes, Îs hauțiun zimtam zes, Voci vorbesc așoară statam iesez, Mihrovesin sirgvere mizanghitesen, Lăvaic si asa-ți iesez, Tertam evgam arzez, Iete sireic zi, Sapaurachlea lețer, Iete sarar iertam, Si airim mețe canzis, Evaijem asa-ți zez, Mince vietear, Si orjam liniți, Havatașii, Տեր ողորմյա, միա, Տեր ողորմյա, միա, Տեր ողորմյա, միա, հավիտենական Աստված, անմաթակավոր, դու որ հողից մարդուն ստեղծեցիր եւ նրան դրեցիր դրախտի մեջ, որ երանական կյանքն էր, որպեսզի մշակյան եւ պահի, եւ պատվեր տվեցիր նա զանդ մնալ խորամանի, բայց բանսարգու թշնամին իր խաբեբայական խոսքերով նրան խաբեց, խրատելով որպեսզի Աստվածային հրամաններից չնազանդվի, իսկ մարդը չարի խոսքը լսելով արտաքսվեց ու սեղեց մարդը. Եվ անմահության փոխարեն մաժ առանգեց քարարչական հրամանով, որով ասացի, հողին հողիներ պիտի դառնաս, եւ արարածները չկարողացան խուսափել քորամանից. Արդ, ով ողորմած է մարտահրավեր էր մեր Աստված, գտայք այս նահատակ ծառայիք, ով իր երկրավոր կյանքն ավարտեց եւ կրկին հողին դարձավ համաձայն քորամանի, ընդունիր իր հոգին եւ հրեշտակներից գնդին խառնիր, եւ արժանի արա բոլոր ընտրյալներից եւ քեզ սիրողներից հետ ցնցալու եւ պարելու, և նրանց այդ միասին գողությամբ առավորելու քեզ, Հայր որդի և Սուրբ Հոգի, այժմ և միշտ եւ ավիտյանս, Սավիդենից ամեն խաղաղություն ամենեցուն, օրհնյալ ես, ով Տեր Աստված մեր, բոլոր արարածների հույսը, որ քերով բներին ես տիրում և երկրավորներ նորնաբանում ու երկրպագում են քեզ, դու որ քո այս ծառայիդ կանչեցիր հանդերձյալ կյանքի, որ խոստացար տալ բոլոր քեզ հավատացողների, գթայրը, որովհետև քո ձեռքով ստեղծեցիր, Եվ իր հոգին քո լույս բնակարաններից մեջ հանչեցրու, քո մոր Սուրբ Հույս Մարիամի բարեխոսությամբ, լսիր մեր պաղատանքով Տեր, քեզանից թողություն ենք խնդրում իր և մեր մեղքերի համար, որովհետև թե արդարների և թե մեղավորների Աստվածն ես դու, որ փառավորում ես ընտրյալների և հանգստացնում օգնաբեկների, առ այս նահատակ ծառայի հոգին, լույսի և հանգստի մեջ ընդունի, նրանց սրբերից և արդարներից կարգին դասելով, Աբրահամի գիրքը հանչեցու նրան, լույս հագած մյուս ընտրյալների հետ միասին, իսկ մեզ արժանյարա Տեր, որ լույսի թագավորության մեջ բնակվող ընտրյալների վիճակին մասնակից դառնանք, որպեսզի նրանց հետ միասին միշտ գողությամբ հառավորենք քեզ, հոր և Սուրբ Հոգու հետ, այժմ և միշտ, և ավիտյանս, Սավիտենից ամեն, Քրիստոս որդի Աստուծո, անօխակալ է բարեկութ, գտակ առաջական սիրովը, դիոքիս համորեն ննջեցելոց ազգիս հայոց, Եվս առավել Տերիշյաս հոգի նահատակ ծառա Ալբերտ անուն, Իշյազնը հավուր մեծի գալստյան արքայության քո, արարժանի ողորմության, խաղության և թողության մեղած, դասավորյալ պայծառացոն Սուրբս աճակողման դասուն, դի դու ես Տեր և արարի չամենեցուն, դատավոր կենդանի այս է մերելոց, և քեզ վայել է պարտ, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ, և ավիտյանս, Սավիդենից ամեն, օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն. Հայր մեր, որ երկինս ես Սուրբ Գեղիցի անունը, եկեսցի արքայություն քո,
Եղիցին կամքը որպես էր կինս եւ էր կրի, հսած մեր անապազորդում մեզ այսօր։ Եվ թող մեզ սպարտիս մեջ, որպես եմ մեկ թողունք միրոց սպարտապանած, եմ մի տան իրս մեզի փորձությունը, այլ պրկյազ մեզի չարել, զիկոյ արկայություն և զորություն և պահարկավիկյանս ամեն, Եվ եսահուկյանը Տեր աղաչեցու կնկալկեցրի ողորմյա ողորմություն և պահարկոր և ողորմ ողորմ սրտով, այժմ եմ միշ դեպավիտյանը Սավիտենից ամեն։ Հիշատակն արդարոց, մեր արդար նահատակների հիշատակը տողմիշ տողնությամբ է, ուշ կարողությունն ես բոլորիս։ Գրգին ու կրկին, եթե մենք մեզ համարում ենք իրապես հետնորդները, ժառանգները, անվան հիշատակի, այլ տարբերակ չունենք, քան ուժեղ լինելու, ուստի կրկին ու կրկին, Ալբերտի անունից բոլորիդ մաղթեմ ուշ կարողություն։ Ես վստահ եմ, նույնը լինքը պիտի փոխանցես, ուժեղ եղեք, Աստվածոնից ես բոլորիդ։ Երի ներկաներ, հիշատակ մեր Ալբերտի հոգեաց է տրվելու Վիվալդի հոլում։ Խնդրանք սե ձեզ, ովքեր կամենան իրենց ներկայությամբ մեկ անգամ ևս հարգել հիշատակը մեր Ալբերտի և նրա հիշատակի համար դրված հոգեաց սեղանը, կարող են միասին ուղևորվել Վիվալդի հոլում։